օգջույն ինֆոկոմիտ աղավարում քաղաքագետ Տիգրան Գրիգորյանի հետ այսօր զրուցելու ենք լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային ընթացքի բանակցային հաստատթղթերի եւ դրանց վերաբերյալ հնչող տեսակետների մասին։ Շնորհակալ եմ Ձեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ։ Տիգրան Վերջին շրջանում երբ Կարավարող ուժն առավել հաջող է խոսում խաղացան օրակարտի մասին, դրան զուգահեռ նաև հաջախ են խոսակցությունները բանակցային այն փաստաթղթերի մասին, որոնք այս մի քանի տասնամյակների ընթացքում քննարկվել են, ու ցույց տվել ꙋ ասել նաև մանիպուլյացիաներ են հնչում դրանс վերաբերյալ։ Օրս իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Մարիա Կարապետյան իր հարցազրույցներից մեկում հայտարարել էր, որ 1993 թվականից իվեր բանակցվել են այնպիսի տարբերակներ, որոնք անմիջապես թղթի վրա ճանաչել են Ղարաբաղը Ադրբեջանի կազմում կամ առնվազն չեն ցածառել այդ տարբերակը։ Ա, Ճանաչել են Ղարաբաղը Ադրբեջանի կազմում որոշակի ինքնավարությամբ։ Իրտյոք բանակցային բոլոր փաստաթղթերը գոնե արկավիճակի մասով Հայաստանի համար որևէ շահեկանարկավիճակ չեն ունեցել։ Այս վերջին 30 տարվա ընթացքում բազմաթիվ խաղաղության պլաններ են եղել դրված ցանին, եւ parz e որ որոշ տարբերակներ ավելի ձեռնտու են եղել մեզ, որոշները Ավելի քիչ Ձեռնտու Մարիա Կարապետյան իր այդ հայցահարցազրույցի մեջ հիմնականում խոսում է այն նախագծերի մասին, որոնք ոչ Ձեռնտուրի մեզ համար, այսինքն ենթադրում էին Լեռնային Ղարաբաղի ցակ Ադրբեջանի գազում, նա մանիպուլացնում է նաև այն այն բահով, որ փորձում է ներկայացնել այն փաստաթղթերը, որոնք Լեռնային Ղարաբաղին Ադրբեջանի գազումից դուրս Արնով Կարքայիջակ ունենալու Արնվազն տեսական համարարություն տալիս են, ո փորձում է օրինակ Ա այդ հարցում ես կեցել դիտseller էինք օրինակ թե ինչպես է մեկնաբանում մադրիդյան 파ստա թուղթը կամ դրանից դրանի ծածանցյալ կազանյան 파ստա թուղթը նշում է որ այսինքն մի շարք մանիպուլյացիաներ է դի մանիպուլյացիաների դիմում ես դրա մասին ավելի մանրամասն խոսել եմ արդեն մի խոսքով ավելի կարճ պատասխանելով ձեր հարցին պետք է նշել որ բանակցային գործընթացի գործընթացին տկածքում եղել են 파ստա թղթեր որոնք նախատեսում էին Լեռնային Ղարաբաղի քարքայիչ ադրբեջանի կազմում եղել են փաստաթղթեր, որոնք նախատեսում էին Լեռնային Ղարաբաղի եւ Լաչինի միջանցքի դեյուրը միացում Հայաստանի Հանրապետությանը, այսինքան քարքայիչ ադրբեջանից դուրս, եւ եղել է Մադրիդյան փաստաթուղթը եւ դրանից բխող նույն Ղազանյան փաստաթուղթը, որով Արնվազուն տեսական հնարավորություն գոյություն ուններ Լեռնային Ղարաբաղի համար անկախ քարքայիչ ձերբերել ադրբեջանից այլ հարցը թե ինչ է տեղ ունեցել բանակցային գործընթացում վերջին տարիների ընթացքում սա իրոք ավելի լուրջ բանակավեճի թեմա է եւ ավելի լուրջ խոսակցության թեմա է բայց առնվազն միջև այսպես կոչած կոչված ռուսական առաջարկները սեղանի վրա դրված փաստաթղթերով լեռնային Ղարաբաղը հնարավորություններ ունենում Ադրբեջանից անկախ քարքայիճակ ունենալ։ Այլ հարցը իհարկե արդյոք Ադրբեջանը կհամաձայնի ստորագրել այդ փաստաթղթերը թե ոչ, բայց սա արդեն այլ թեմայ է։ Այսինքն՝ Մարիա Կարապետյանը չի ասում Ադրբեջանը չէ համաձայնի։ Հայկա Կարապետյանը ասում է, որ միջազգային հանդրությունը սեղանին դրել էր միայն այն նմանատիպ հաստատքը ինչը չի անպատասխանում իրականությանը հիմա այս կոնտեքստում նաև Փաշինյանի այն հայտարարությունից հետո որ միջազգային հանրությունը մեզ ասում է իջեցրեք նշածողը կարգավիճակի հարցով հոսվում է նաև այն մասին որ միջազգային հանրությունը այդ պահանջը միշտ է դրել եւ Հայաստանը միշտ է բանակցել իջեցված նշածողով կարգավիճակի հարցում սա է որքանով է իրականությանը համապատասխանում դե արդյո՞ք մասնագի պատասխանեցի այդ հարցին Ինչ վերաբերում է միջազգային հանրությանը, այստեղ յոս մանիպուլյացիա գործություն ունի։ Նույն Մարիա Կարապետյանը Սիվիլնետի այդ հartz հանրություն օրինակ նշում է, որ Ռուսաստանի մտեցումը այս բանին եւս համապատասխանում է այդ հայտարարությանը, որ պետք է չլսեն նշաձողը, սակայն բավականին հստակ է առնվազն վորցագիտական շրջանակների համար եւ այն մարդկանց համար, ովքեր փորշակի տայեկություններ ունեն ռուսական կողմից եկող որ ռուսաստանը այս փուլում օրինակ շահագրգռված չէ ստատուս քոյ կո, փոփոխության մեջ այսինքն շահագրգռված չէ որ քաղաքայճակի հարցում որևէ փոփոխություն լինի լինի դա՝ ի օգուտ հայաստանի հայկական կողմին թե ու ի օգուտ ադրբեջանի ինչ վերաբերում է միջազգային հանրությանը մենք տեսել ենք որ տարիների ընթացքում միջազգային հանրության մտածումները փոփոխվում էին նույն 90-ական թվականներին ինչպես ինքնն է նշում կային ծրագրեր որոնցով նախատեսում էր ինքնավար կառկահիչակ Լեռնային Ղարաբաղի համար Ադրբեջանի կազմում հետո մի քանի տարի հետո արդեն ինչպես արդեն նշեցի սեղանին դրված էր փաստաթուղթ, որով ընդդադրվում էր Լեռնային Ղարաբաղի միավորում Հայաստանի հետ, դե յուրը միավորում եւ այսինքն անընդհատ փոփոխող միջավայր է սա եւ հատկապես ժամանակից աշխարհում երբ տեսնում ենք թե ինչպիսի տեկտոնիկ փոփոխություններ են տեղի ունենում միջազգային հանրության դիտորոշումը կամ մտածումները ինչ որ կոնստանտա չեն, այսինքն դուэл պետք է աշխատես այդ օղության։ ու, Նույն միջազգային հանունության տեսանկյունից, եթե Հայաստանի շահությունները որևէ առռակայական քայլեր չեն ձեռնարկում հայկական շահերը պաշտպանելու համար եւ պատրաստ են մեծ հաշվում ընդունել ամեն ինչ, ինչ իրեն ասում են, ապա միջազգային անվտանգությանը գլխացավանք պետք չէ այդ առաջ շրջանում։ Եթե հնարավոր է կողմից մեկի շահերի հաշվին հաստատել այսպես կոչված խաղաղություն կամ հանդարտություն, А բայց ինչու ոչ, այսինքն ոչ մեկ չի խորանալու տեսնին դե՝ Ղարաբաղի հարցում կոնկրետ ու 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 մոգտին է խնդիրը հանգուցալուցը։ Բոլորին պետք է խաղաղություն տարածաշրջանում։ Ես հայկական կոմի առաջին հերթին բաստողուն է, եթե նույնիսկ միջազգային համայնություն նմանատիպ մոտեցում ունի։ Բայց թողումն է, բայց հիմա եթե Հայաստանը այդ նշաձողը իջեցնի, այդ համոզմունքն են հայտնում, որ միջազգային հարությունը կկոնսոլիդացվի հայաստանի կողքին։ Սա է, այսպես է ինչը նշանակում կոնսոլիդացիա հայաստանի կողքին այսինքն եթե հայաստանի հիմնահաշիզրողը ասենք թե իջեցրել է սակայն ադրբեջանը չի ընդունում այդ նույնիսկ այդ իջեցված նշաձողը teselen որ ալիևը օրեր առաջ այդ արել էր որ պատրաստ է խաղաղության պայմանագրի ճտորագրի միայն այն հին սկզբունքների հիմնար որ այսինքն ովև է քարքարիջակի լեռնային Ղարաբաղի համայնու նույնիսկ ադրբեջանի կազմում չի քննարկում Հիմա եթե Ալիևը, եթե Հայաստանը մերժի այդ առաջարկները, ու Ալիևի հերթական սադրանքների դիմի ինչ անելու միջազգային համայնությունը, Եվրամիությունը գալու է Ադրբեջանի դեմ դրվի, կամ եթե այդ միջազգային համայնան այլ անդամները հայտարարություններից բացի ինչ որ առռակայական քայլեր են դիմելու։ Իմ կարծիքով Փաշինյանի նշված կոնսոլիդացիան արտահայտվում է միայն երևի ֆինանսա տնտեսական ինչ որ աջակցության տեսքով, այսինքն՝ երևի Եվրամիութունից։ Այո, երևի խոստացել են, որ եթե ավելի կառուցողական լինենք, ըհա Հայաստանին գոգնենք որպես ինտերնացիոնալ զարգացման, ժողովրդավարական զարգացման վրա եւ այլն, սակայն հակամարտության կառխորման հարցում ես որևէ լուրջ լծակ չեմ տեսնում, որ այդ նույն միջազգային համայնությունը կարող է օգտագործել եւ Ադրբեջանի ստիպել, որպեսզի այն մի քիչ ավելի կառուցողական լինի, այսինքն ն համաձայնին բանակցել նույնիսկ այդ իջեցված նշաձողի շուրջ։ Իսկ եթե Հայաստանը Ենթադրենք ընդունի այդ հինգ սկզբունքները, որ առաջադրում է Ադրբեջանը այդ պարագայում Ադրբեջանի խաղաղթքերն ինչ-որպեսին կլինեն։ Այսինքն այդ իր պայմանները Հայաստանն ամբողջությամբ ընդունում է, ճանաչում է տարածքային ամբողջականություն, դա նշանակում է, որ այստեղ Ադրբեջանի համար խնդիր է ցակում Սյունիքի մասը, որովհետև իրենց նկարտումներում հաճախ է խոսվում, որ Սյունիքը յևս պիտի Ադրբեջանի։ Ադրբեջանական դիսկուրսները միականում Սյունիքը օկտագորցում են որպես ինչ որ հակափաստարք Լեռնային Ղարաբաղի հետ կապված հարցերում այսինքն երբ հայկական կողմը բարձացնում է Լեռնային Ղարաբաղի հետ կապված խնդիրներ ադրբեջանական կողմը սկսում է խոսել Զանգեզուրի միջանցքի մասին, Սյունիքի մասին, Հայաստանի այլ շրջանների նկատմամբ ինչ որ իրավունքների մասին, այսինքն Հայաստանը եթե ընդունի այդ հինգ սկզբունքները, իսկ դա նշանակում է ոչ թե ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի նկատմամբ ադրբեջանի իրավասության ճանաչում, <ýs> այլ ադրբեջան կան այն թեզի ճանաչում, որ Լեռնային Ղարաբաղ ընդհանրապես գույություն չունի, հակամարտությունը ավարտված է, որը բամտանգության իերարխիքների մասին խոսք չի կարող լինել։ Դրա ինքն հետո արդյոք ադրբեջանի ինչ որ պահի կարող է, այո, քա, կա, կարող է ավելի կառուցողական դիրքորոշում ցույցաբերել։ Սակայն կա տարբերակներ, որ այս թูลությունը, այս դիջումների գնալու մոլուցքը կարելի ասել, ստիպելու է Ալիևին նաև Եթե ոչ, եթե ոչ Սյունիկի շրջանը փորձել օկուպացնել, ինչը մի քիչ անիրատեսական է, բայց նույն Զանգեզուրի միջանցքի հարցում, դելիմիտացիայի, դեմարկացիայի անկլավների հարցում, տարբեր գործընթացներում իր համար շահավետ լուծումների իասնել ուժի սparnalikի միջոցով։ Այսինքն բանակցությունների այս փուլում, որ նոր պիտի սկսվեն Հայաստանը այսպիսի ստարտով, ավելի է վտանգի ընթարկում հետագա գործընթացը նա թե չի stem հասկանում անշուշտ այսինքն դու եթե գնում ես բանակցությունների մասնակցելու եւ հրաապարագայինորեն հայտարում ես որ այ մենք իջեցնում ենք նշադзоղը չնայած parzel չի այդ նշադзоղը որտեղ է գտնվել որ միապտելիջեսն ենք այսինքն բանից հետո արաբագան երկրորդ պատրիոտիզմից հետո հայաստանը լեռնային Ղարաբաղի համար անդրադարձություն է պահանջում այս նոմա տիպ հայտարություններ առնվազն վերջին 6 ամսուց անցում չի տեսել բայց եթե դու նշում ես այդ ամենը հույս ունենալով որ միջազգային համայնությունը կես օգնելու է եւ ճնշում է գործադրելու ադրբեջանի վրա ալիևը շատ ստակ է հասկանում այս ածդակները ալիևը տեսնում է որ իր այդ ուժային դիվանագիտության քաղաքականությունը բաղական արդյունավետ է աշխատում է եւ շարունակելու է այդ քաղաքականությունը եւ այդ գործընթացում նույնիսկ եպս կսեն արդեն առրակայական բանակցությունների քաղաքական պայմանագրի շուրջ հենց հայաստանը ինչ որ կետով ըը <յան> չի համաձայնի հերթական անգամ նոր էսկալացիա է լինելու կամ Արցախում կամ պետական ոստամանի երկայնքով իրոք անհասկանալի մարտավարությունը, եթե դա մարտավարական քայլ է, սակայն ես ոստայն որ դա մարտավարական քայլ չէ իրականում։ ըհը Ինչի հետևանք է այդ դեպքում։ Կարծում եմ իրոք հավատում են այս իշխանությունները <յան> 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 որ հնարավոր է այնպես իրավիճակ, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում կարող է գոյություն ունենալ։ Անվտանգության երաշխիքներ։ Անվտանգության երաշխիքներով, այսինքն այստեղ པարզ չէ, ի՞նչ հավատում են, թե փորձում են ներկայացնել, բայց այն, որ հասարակությունը դրան են պատրաստվում, դա ակնհայտ է։ Այդ բոլոր հարցազորությունները տարբեր իշխանական աջակցողների կողմից, ոչ միայն Մարիա Ղարաբեյանի, այլ շատ տարբեր աջակցողների կողմից փորձում են դրանում նախապատրաստել հասարակությունը ոչ շահավետ, ոչ ցանկալի լուծումների, որոնք բավականին հնարավոր են մոտապագայում։ Այսինքն, եթե դուք նաև ներեցեք Ալիևը վերջերս հայտարարեց, որ այդ պայմանագիրը մոտապագայում կստորագրվի, ապա այն իսկ աշխատանքներ են տարվում դրա տեքստի վրա։ Ես վստահ չեմ, որ կստորագրվի, որովհետեւ մի քիչ դժվար է падկերացնել այս падկերացնել այս պարագան, որ Հայաստանը ադրբեջանի այդ մաքսիմալիստական դիքորոշումների կըntունին, ինչքան էլ ինչ, ինչ կարծիքով ճանաչենք հայաստանի իշխանությունների մասին, կան այո ռուսաստանի դեպքը իհարկե, որը դեմ է քաղաքայականի արցուն բոփողությունների, բայց այնու ամենայնիվ այն վտանգը իհարկե միշտ էլ գոյություն գործ, գործ, ունի, որովհետեւ մենք տեսել ենք, որ այս իշխանությունները բարբերաբար հրայжаվում են իրենց հայտարարված, իրենց կողմից հայտարարված դիքորոշումներից։ Դա արդեն 1 անգամ չտեղի ունեցել, 2 անգամ չտեղի ունեցել։ Ոստի այդ վտանգը միշտ կա եւ կարող է միամից հետո նստեն քննարկենք արդեն ոչ թե Լեռնային Ղարաբաղի անվտանգության վերաբերյալ նույնիսկ Ադրբեջանի գազում կամ Կարխայիջակի վերաբերյալ Ադրբեջանի գազում հարցը, այլ կարող են օրինակ նույն ծայրայազ մի շանտաժով հասարակությանը ասել, որ այլ տարբերակ չկա, հիմա պետք է ճանաչենք տարածքային ամբողջականությունը, այդ մարդկանց մի գուցե էվակուացնենք այդտեղից, որเปզի բախpanեն գոնե այնինչ ունենք Մտերկան եթե մի պահ վերանանք այս քաղաքական թեմերից, իրենց քաղաքական շահերից եւ դիտարկենք աշխարհաքաղաքական զարգացումների կոնտեքստում, որն այն է այն իրատեսական լուծումը, որ կարող է որ շափով բավարարել երկու կողմերին։ Գոնե եթե փորձագիտական շրջանում կան այդպիսի լուծումներ, խնդրեմ։ Կարծում եմ, միゃ իրատեսական տարբերակը այս փուլում այն է, որเปզի ընդհանրապես քաղաքայչակի հարցը նիկոմ դնել, ցողնել ինչ որ անորոշ ապագայի ա, ես դրա մասին ուզում էի գրել բայց մտածում եմ եւսիկ կընթունեն դա որպես հերթական ինչ-որ անիրատեսական առաջարկ որտեղ ադրբեջանը պնդում է բայց բոլորին վերջերս մի քանի օր առաջ այդ տարբերակի մասին գրել է նաեւ միջազգային հեղինակավոր գազմագերբությունը international crisis group-ը միջազգային ճգնաժամային խումբը որը ակտիվորեն զբաղվում է մեր հակամարտությամբ եւ միակ գազմագերբությունն է որ ամենօրյա ռեժիմով զբաղում է Ղարաբաղան հակամարտության համաձայն տեքստում աշխատանքներ և իրենց առաջարկել է իրականում դա նշում են որ քաղաքայիջակի հարցում այս փուլում դժվար է լինելու ինչ որ լուծումների հասնել թե հայաստանի դիրքորոշման պատճառով նույնիսկ այս իջեցված թե ադրբեջանի ուստի պետք է կենտրոնանալ այլ գործընթացների վրա փորձել այդ ապա շջափակումը իրականացնել գarցես թե որոշակի հաջողություններ գոյություն ունեն դելիմիտացիա ու դեմարկացիա գործընթացում փորձել ինչ որ արդյունքների հասնել բարձր է, որ դժվար է լինելու խուսափել այդ գործընթացից։ Ես մտածում եմ, որ իհարկե մեզ այս փուլում դեռն ուտի այդ գործընթացին գնով եւ Հայաստանը այս կանցուլի, բայց դե իրողությունները այնտեսին են, որ Հայաստանը դիվացել լինելու գնալ այդ գործընթացին փորձել, նույն թուրքիայի հետ արաբերությունների կարգավորման գործընթացում հաջողությունների հասնել չնայած այլի դժվար է լինելու ու շեշտելով այն պայմանի վրա, որ Թուրքիան չփորձի այդ երկու հարցերը իր հետ կապել, որովհետև Պատմական Խորհրդ ցույց է տալիս, որ քանի անգամ Հարաբաղյան հարցն ու այդ թուրքական հարաբերությունների կարգավորումը փող կապակցվել են, որովևե հաջողության չի ասել այդ գործընթացը, այսինքն կան մի շարք ոլորտներ, որտեղ կարելի է փորձել հաջողության հասնել, եւ իրականում սա պետք է լինի նաեւ միջազգային հանդիպման դիքորոշում, որովհետեւ այս բլում պնդել թե որ պետք է հապշտապ ինչ-որ լուծումներ գտնել կարկայիչակի հարցում սա կարծում եմ խելամիտ մտածում չի։ Բայց երբ դուք ասում եք թողնվի անօրոշ ապագային, քարտիկներ Yerevan-են, որ այս օրին որ հասել են, եղել են պատճառով, որ այս մի քանի տասնամյակում այդ հարցը ի սկզբանե թողնվել է անօրոշ ապագային։ Չէ, էդ պետք է հասկանալ տարբերությունը ստատուս քոյի պահպանման ու կարքայիչակի հարցը արկախելու միջև։ Մեծ հաշվում Ա, այդ ձեր ասած տեսակետի կոմունակիստների հիմնականում առաջին նախագահի կոմունակիստներն են երևի եւ 97 թվականի փուլային տարբերակով եւս և նման լուծումներ առաջարկում այսինքն բոլոր միուս հարցերի շուրջ պայմանավորվածության հարցը կար կարիչակի հարցը ողնել ապագային ես ճիշտն ասած վստահ չեմ որ այն պահին դա օպտիմալ լուծումներ եւ ընդհանրապես լուծումներ մեզ համար ոչ թե ադրբեջանը դժվար հրաժարվեր հարաբաղի նկատմամբ դե ֆակտոր վիաշկողությունից Այնուամենայնիվ, ոճով փաստորեն առաջարկվում է նաև ռուսական առաջարկներով, որը ցեղաններ ներդրվել, որոնք ցեղաններ ներդրվել 2015-16 թվականներին, այլի բոլոր հարցերը պայմանավորվել, քաղաքայջակի հարցը թողել արկախեն, ինչ որ նոր ստատուս կվոդիա ունենալ։ Հետ պատրիազմյան պայմաններում մենք իբրապես այլ տարբերակներ ունենք, այսինքն հիմա ես կարող եմ իհարկե հիտարել, որ պետք է հասնենք Արցախի միջազգային ճանաչման, չգիտեմ, այդ այտողությամբ էլ իրականում պետք է աշխատեն օգտագործելով առանցի հերթին մարդու իրավունքների այդ հարցիան մեջ աշխան։ Այո, էթնիկ զտման այդ վտանգի մասին անդդ հատ խոսել, այլ ասինքն ոչ թե խոսել, որ պետք է խոսալ, այլ իրոք այդ վտանգը որպես դժանք ներդնել բոլոր հարթակներում, որտեվ ներկայացածություն ունենք կոնե։ Այո, այս պահին Ադրբեջանի հետ փորձել համաձայնել, որ կակայիջակի հարցը արկախում ենք։ Մենք ցանկաց ուղղաբար աշխատել միջազգային հանրության, միջազգային տարբեր կառույցներին հասնել, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում նշանակում է Լեռնային Ղարաբաղի հայաթափում, եւ բոլոր մյուս հարցերը փորձել պայմանավորվել։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։